Մի աղջիկ, ով մեծացել է ուշադրության պակասով։ Այս երկուսը հանդիպում են իրար։ Շատ հաճախ ամուսիններն ասում են, ես խնդիր չունեմ, իրան բուժի, բժիշկ։ Ինքը արել է անհաջող ընտրություն, ու ենթագիտակցորեն ինքը չի ուզում, որ իր աղջիկը անի հաջող ընտրություն։ Խանդը սենց ասեմ, երբեք առողջ չի կարա լինի։ Դավաճանից հետո ինչի դու մնացիր իր հետ։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր հյուրը բժիշկ, կլինիկական հոգեբան, հոգեթերապևտ, Երևանի պետական բժշկական համալսարանի դասախոս Ռաֆայել Պետրոսյանն է։ Բարև ձեզ, Ռաֆայել, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր հետաքրքիր թեմաներ ենք ընտրել, ուզում եմ զրույցը սկսենք սիրուց սեր, սիրային կախվածություն, հետո արդեն կանդրադառնանք մյուս հարցերին։ Շատ լայն թեմա է, ու ինչքան էլ խոսենք, միևնույն է, հերիք չի լինի ու ինչ-որ կիսատ բաներ կմնան, բայց ինչ հետ ամեն ինչ սկսել եմ, հետ հասկանանք ինչ ասվածասերը կամ ինչ ասվածասիրային կախվածությունը ու իրականում իրանց սահմանը շատ նուրբ է։ Եթե փորձենք ձևակերպենք ըստ դրականության, դա սեր ասվածի ինչ է։ Սերը դա կարող ենք համարել երեք հանգամանքների համագումար կամ երեք բաղադրիչների համագումար։ Դրանք են կիրքը, մտերմությունը և հոգատարություն։ Մտերմություն այն իմաստով, որ մարդիկ ունեն իրար հետ ընդհանուր թեմաներ, իրար հետ հետաքրքիրը, իրար խոսք կարող են շարունակեն, ու կարող ենք պատկերավոր որպեսի լինի, պատկերացնենք այդ սեր ասվածը ոնց որ երեք ոտքով աթոռ, որ այս ոտքերից եթե մեկը չլինի, ինքը արդեն կճոճվի ու կընկնի։ Ու ավելի պրակտիկ պատկերացնելու համար շատ հաճախ մենք կարող ենք արտահայտություններ, որ ասում են սիրուց տանջվում է։ Սեր ասվածը եթե ցավացնում է, այդ արդեն սերը չի։ Այդ արդեն ավելի գնում է դեպի սիրային կախվածություն կամ որոշակի սուր կարիքների բավարարում։ Նու կարիքների բավարարում ասված մի քիչ կոպիտը հնչում, բայց ամեն դեպքում։ Հաճախ է լինում, օրինակ, կանայք, աղջիկները իրենց կյանքի տարբեր փուլերում ընտրում են այնպիսի տղամարդկանց, որոնք իրենց միայն ցավ են պատճառում, տարապանք, այսինքն ասում ենք, այս ինչ կնոջ կյանքում չի ստացվում, անընդհատ վատ մարդու է հանդիպում կամ սխալ մարդու է հանդիպում։ Ինչպես է լինում այդ ընտրությունը, ինչն է ենթագիտակցաբար տանում այդ ընտրությանը։ Նո, ընտրություն կատարելու հարցում շատ գործոններ կան, դրանցից ամենակարևորը կարող ենք դիտարկենք, որ թեկուզ փոքրուց սկսած այդ երեխային չեն թողել, որ ինքը ընտրություն կատարի, այսինքն ինքը ինքնուրույն ընտրելու ինչ ասեմ, ունակություն չունի, չի կարողանում ինքնուրույն որոշումներ կայացնել ու նաև մեծ դեր ունի առավել ևս, եթե այս երկուսը գումարվում են իրար, որ եթե երեխան ունենում է կամ մարդ ունենում է, դրան ասում ենք ոնց որ բազվի կարիքներ, եթե ունի կարիք պաշտպանված լինելու, որովհետև օրինակ եմ հայրն է թույլ եղել կամ ծեծել է կամ չգիտեմ ինչ-որ տարբեր պատճառներից, բայց բոլորս էլ ունենք բազվի այդպես կարիքներ։ Այդ հիմա տարածված տենց տերմին կա, մոդայիկ ասում են abuser։ Ենթագիտակցորեն այդ abuser ասվածը ասոցացվում է ուժեղի հետ։ Դրա համար իրանք ընտրում են չակերտավոր ասած ուժեղին, որը իրանց մոտ ասոցացվում է այդ ապահովության կարիքը բավարարելու հետ, որ ուժեղի կողքը իրանք ապահովեն։ Բայց գիտակցաբար նայում են, որ ենթադրենք են մի տղան, չգիտեմ, ավելի խելացի, ավելի կրթված, ավելի աշխատասեր եւ այլն եւ այլն, բայց ինքը դրան թողում է, ընտրում է այն մեկին, ով իրան նեղացնում է, ցավացնում է, տանջում է, չգիտեմ, մանիպուլյացիաներ է ենթարկում եւ այլն, որովհետեւ ենթագիտակցորեն այդ իր մոտ ասոցացվում է այդ ուժեղի հետ, որը կարա իրան ապահովի, ասենց ասած, այդ ապահովության զգացումը կարա տա։ Այ ասացիք, որ այնինչ ցավ է պատճառում, արդեն սերը չէ, սիրային կախվածությունն է, եւ ինչ է սիրային կախվածությունը։ Սիրային կախվածություն մենք ունենք եւ կախվածություն կարա լինի, եւ փող կախվածություն կարա լինի։ Պատկերավոր լինելու համար, ու մենք բազմիցս խոսել ենք այդ մասին, որ մարդիկ ունենում են որոշակի խորքային համոզմունքներ։ Պատկերավոր լինելու համար մի հատ օրինակ կարող եմ պատմել, որ պատկերացեք մի տղա, ով մեծացել է ինչ-որ ընտանիքում, որտեղ իր խոսքը, ասենց ասած, արժեք չունի։
Ինքը մոտ 30 տարեկան է, բայց իր խոսքը տանը չի անցնում, թե կուզի ինչ-որ հարցեր որոշում կայացնելուց իրան չեն թողում, իրա փոխարեն որոշում են եւ այլն։ Ու այս մարդը ունի կարիք, ասենց ասած, կարևոր լինելու։ Իսկ իրա երբեք չեն կարևորել։ Կամ ունի խորքային համոզմունք, որ ես կարևոր չեմ։ Նույնքերպ մի աղջիկ, ով մեծացել է ուշադրության պակասով, էլի ունի կարևոր չեմ, բայց ուշադրության տեսակետից։ Այս երկուսը հանդիպում են իրար։ Տղան, երբ որ օրինակի համար ասում է, ուր ես, ինչ ես անում, որտեղ ես, այս աղջիկի համար այդ ուշադրությունն է։ Տղայի համար էլ ինքը կարևորվում է, երբ որ իրան ասում են, այս տեղը, ես ինչ արեցի, ստեղից դուրս եկա, գնացի, ես ինչ տեղը։ Իրանք փոխադարձ իրար կարիքներ են բավարարում ու իրանք կարան դիտվեն որպես աշխարհի ամենաերջանիկ զույգ, իրարից ամբաժան են, ամեն վարկյան իրար հետ են, ամեն վարկյան հեռախոսով իրար հետ կապի մեջ են եւ այլն։ Բայց այս հենց այն ռուսերեն լավ բարքա, որ ասում են դա բարի դա վրեմինի։ Երբ որ աստիճանաբար այս տղայի ինքնագնահատականն է բարձանում, իսկ ինքը անընդհատ այդ աղջիկի վրա իր ինքնագնահատականը բարձրացնում է, կամ հակառակը աղջիկն է տղայի վրա իր ինքնագնահատականը բարձրացնում։ Երբ որ բարձանում, արդեն երբ որ սրա ինքնագնահատականը մի քիչ բարձրացավ, ինքը արդեն կյանքի մնացած ոլորտներում կարողանում է ավելի գայանալ։ Այսինքն շփումների մեջ, աշխատանքի տեղը, կոլեկտիվում եւ այլն, երբ որ այդտեղ էt ամեն ինչը արդեն սկսում է բավարարվել, այն բուն կարիքը էլ չկա։ Ու արդեն սրա վարկը, սրա համար դառնում է, ասենց ասած, խեղտոց։ Այսինքն նույն այդ աղջիկը, որ ասում է, բայց ինչ չզանգեց, իրենց չարեց, իրեն չարեց, այդ տղեն արդեն էլ կարիք չունի, որ անընդհատ զանգի իրան, որ այդ ամեն ինչը հաշվետություն ներկայացնեն եւ այլն, այդ դառնում է, որ արդեն իրան խանգարում է, իր անձնական սահմաններն է որոշ չափով արդեն սկսում էտի խախտել, իր ազատությունն է սահմանափակում, կամ նույն կերպ աղջիկը, երբ որ բարձանում ինքնագնահատականը, տղան զանգում է, բա ուր ես, ինչ ես անում, ես ինչ արա, ես ի՞նչ տեղը մի գնա, ես ի՞նչ բանում եմ, այդ աղջիկը համար արդեն էt դառնում է խեղտոց, ոչ թե դառնում է ուշադրություն, որ ինքը կարևոր է։ Ու երբ որ այդ կարիքները արդեն մեկինը բավարարվում է, մյուսը դառնում է իր համար արդեն խնդիր, ուստի սկսում է խնդիրները, ու շատ հաճախ լինում է, որ այդ ընթացքում արդեն ծնված է լինում երեխա։ Ուստեղ գալիս է արդեն ընտրություն, հայավարի երեխու խաթեր ընտանիքը պահենք, երեխուն չվնասենք, չբաժանվենք, բայց եսը վնասենք։ Բայց սրանք զուգահեռ կա այն վտանգը, հատկապես Հայաստանում ամուսնալուծությունների թիվը մեծացել է աշխարհում, կարծում եմ, բայց մեզ համար շատ ավելի, այսպես ասած, նույնիսկ ազգային վտանգ է ներկայացնում, մեծացել է թիվը եւ հնարավոր է, օրինակ, շատ հաճախ ամեն թեթև բանից, որը հնարավոր է շտկեն, չգիտեմ, կանխեն, բաժանումները մեծանան։ Եվ բողոքներ շատ կան նաեւ, որ որոշ հոգեբանների մոտ այցելության հետևանքով ավելի շատացել են բաժանումները, քան միացումները միանց հետ։ Կցանկանամ ձեր գնահատականը, կարծիքը այս թեմայի շուրջ, որքանով է սուբյեկտիվ, որքանով։ Ցենց ասեմ, տեսեք, կարա տարբեր լինի, որովհետև մի կողմից կարա հոգեբան, իրականում հոգեբանը իրավունք չունի ուղղորդի դեպի բաժանվել կամ չբաժանվել։ Այո, ճիշտ է։ Բայց այդտեղ շատ հաճախ լինում է դեպքեր, օրինակի համար, որ ցած են ինքնագնահատականով աղջկան, տղան, ընտանիքը, բոլորը կոպիտ ասած մաքսիմալ օգտագործում են։ Բոլորին ինքը լինի հարմար, բայց այդ մարդը ներսից ինքը կայկայվում է։ Առաջանում է տարածված նևրոզ ասվածը, դեպրեսիա ասվածը, ինքը դառնում է դեպրեսիվ, կյանքի իմաստը կորում է, իսկ եթե նույնիսկ հալավ, եթե ասենք ինքը իր մասին չմտածի, որ այդ չկոչվի էգոիստություն, հա, թեկուզ լավ կին լինելու համար կամ լավ երեխա լինելու համար առաջերտին ինքը պետքա լավ լինի, որ կարանա լինի լավ մայր, լավ կին, առողջ, այո, այո, որ այդ նույն ժամանակը հավեսով տրամադրի նույն երեխայի վրա, ավել ինչ որ ագրեսիա չլինի, հիվանդ երեխա դասյարակի հոգեբանորեն, այո, այո։ Այսինքն եթե նույնիսկ չասենք, որ ինքը իր եսը պահի, հա, ասենց եսը շատ չգերարժեվորենք, որ չասեն էգոիստություն է, չգիտեմ ինչա, միևնույնն է, թե կուզ ընտանիքի համար ինքը պետք է առաջերտին լավ լինի։ Ու երբ որ ես այցելուն գալիս եմ, դիմում եմ մենակ ինքը, որովհետև ինքը վատ է, մենք ստեղ առաջարկում ենք ամուսնունել ենք տեղակ պահում, որ գիտեք ինչ կա, միջանձնային հարաբերությունների, միջանձնային խնդիրները միշտ երկու հոգուց են կախված։ Ու ցանկալի է, որ աշխատեք երկուսով։ Ցավոք սրտի շատ հաճախ ամուսիններն ասում են, ես խնդիր չունեմ, իրան բուժի, բժիշկ։ Այս պարագայում իրան զգուշացնում ենք, որ գիտես, երբ որ մենք աշխատենք, միակողման եթե աշխատենք, իր ինքնագնահատականը բարձրանալու, իսկ երբ որ իր ինքնագնահատականը բարձրացավ, շատ հնարավոր է ինքը քեզ թողի գնա։ Ու այդ պարագայում, երբ որ աշխատում ես, հա, ինքնագնահատականը բարձրանում է, այդ կինը որոշում է, հասկանում է, որ մեծ հաշվով ինքը տեղից ոչ մի բան չունի, ու արդեն վստահաբար, հա, ինչ որ դժվարություններով եւ այլն, բայց գնահատում է, որ ավելի լավ է ես մենակ լինեմ, դժվար լինի, կարանամ ես առողջ լինեմ, իմ երեխան առողջ լինի, քան թե ես մնամ ստեղ կայքայ։ Ու դրանից հետո բաժանվում է։ Այդ ժամանակ հոգեբանին մեղադրում են, ասում են, հոգեբանը ընտանիք քանդեց։
Ինչ ընտանիք, որ ընտանիքը, ու արդյոք հոգեբանը քանդեց։ Արդյոք այդ ընտանիքը ի սկզբանե քանդված չէր ու կար այդտեղ ընտանիք։ Դեմ չեմ, ինչ որ բոլորն էլ ընտանիքը ասվածի պատկերացումը, ասենց ասած իրանց մոդելին է համապատասխան լինում այցելու, որ ամուսինը կնոջը ծեծումա, ֆիզիկական բռնություն կա ռեալ, ու բոլորը այդ աղջկան համոզում են, որ նորմալ է, ոչինչ, մեր հետ էլ է եղել, հա ինչ է եղել, որ ամեն մեզ այդպես բանից խի են բաժանվում, որ խի պետք է բաժանվենք, որ հիմա շատերն էլ էլի մեզ գլսեն ու շատերի համար էլ համոզվում է նորմալ։ Բայց իրենք չեն նայում կոպիտ ասած զոհի կամ տուժածի տեսակետից, իր համար այդ նորմալ չի։ Չնայած կան մարդիկ, ում համար նորմալ է, որովհետև ինքը տեսել է, որ իր պապան է իր մամային ծեծում կամ ինքը իր պապան իրան է ծեծել, իսկ երեխայի համար, հատկապես աղջիկ երեխայի համար, այն տղամարդու իդեալ ասվածը ձևավորվում է պապայի կերպարով։ Ասածս ինչա, որ ընտանիք ասվածը տարբեր մարդկանց համար տարբեր է ու ամեն մեկը իր պատկերացումներն ունի, ու ասում են ընտանիքը քանդեցիր, բայց արդյոք էտի առողջ ընտանիք էր ու քանդեց էտի հոգեբանը։ Չնայած չեմ բացառի կան դեպքեր, որ հոգեբանը իրան թույլ է տալիս, չակերտավոր հոգեբանը իրան թույլ է տալիս, ասում է գնացեք բաժանվեք։ Այո, եւ Հայաստանում չի վերահսկվում այս ոլորտը, շատերն են իրենց հոգեբան անվանում եւ շատ հավանական է, որ նաեւ դիտավորյալ իրականում, հա, ոչ միայն Հայաստանում, նաեւ հետ սովետական, կարելի ասել ոչ մի երկրում էլ իրավաբանորեն ոչ մի ձև չի վերահսկվում այդ ամեն ինչը։ Ահա, շատ բարի։ Բայց կան նաեւ մյուս դեպքերը, երբ որ հոգեբանի միջամտությամբ արդեն քանդվող ընտանիքը ինչ որ փոքր խնդիրներից գուցե կամ հոգեբանական խնդիրներից, որոնք հնարավոր է երկուսի մոտ էլ լուծել այդ խնդիրները, ընտանիքը միավորվում է, վերամիավորվում է։ Նման դեպքեր եւս լինում են եւ գիտեմ, որ ձեզ մոտ նման օրինակներ կան։ Լինում են շատ հաճախ, երբ որ այցելուները, այսինքն ամուսինները միասին են դիմում ու իրանք տեսնում են ընդհանուր խնդիրը, տեսնում են, որ խնդիրը այո երկու կողմանի է, սովորում են գնահատել դիմացինին որպես առանձին անձ իր կարիքներով ու իր պատկերացումներով, հարգել դիմացինի կարիքները, պատկերացումները, հարգել դիմացինի սահմանները, կարծիքը, ու փոխադարձ սովորում են իրար այդ, ասենց ասած, ինչ ասեմ, էմոցիա, ասեմ, արժե համակարգ, ասեմ, այդ ամեն ինչը փոխադարձ հարգելով ու բավարարելով, հա, իրանք շարունակում են ապրել։ Բայց եթե աշխատում են, եթե ընդունում են, եթե գալիս են դրան։ Լինում են չնայած դեպքեր, որ նաև ամուսինը գալիս է ուղղակի, ասենց ասած, են գալիչկայի համար, որտես ես եկա, մեկը ոչ մի բան չեղավ։ Նույն կերպ լինում է, որ ասենք դեպքերը շատ-շատ են, կարան զույգով գան, ամուսինը դավաճանած լինի երկար տարիներ, հետո հենց որ հերթը հասնի բաժանության, ամուսինն ասի, լավ, մենք խնդիր ունենք, արի գնանք աշխատենք։ Բայց իրականում ինքը ներքուս չուզենա աշխատի, պրոստը դրանով ինքը որ բան անում, որտես ես քայլ եմ անում։ Հետո որոշ ժամանակ ասենք ասած կինը հանգստանա, նոմաձայնվի, ու դրանից հետո նորից ինքը ասած շարունակի իր գործնանել։ Ու այս պարագայում էլի կարևոր է, որ հոգեբանը իր վրա չվերցնի որոշողի դերը ու աղջիկը ասի, գիտես դու սխալ ես անում կամ ասենց, հա, չէ, իրանք պետք է բերեն, դու կարաս մաքսիմում իրանց բացատրես իրականությունը, ոնց է, որը որից հետո է գալիս, ինչ է իրականում կատարվում, իրանք արդեն որոշեն, թե ինչ են ուզում։ Եթե զույգերից երկուսն էլ վստահաբար ներքին համոզմունքով ուզում են, որ միավորվեն, վերամիավորվեն եւ խնդիրը լուծվի, կան խնդիրներ, որոնք անհնար է լուծվեն, թե եթե երկուսն էլ ցանկանում են, անպայման երկար տարիների աշխատանքի արդյունքում միևնույնն է կհարթվի։ Հարցը շատ ընդհանրական է, որովհետև կարան որոշակի բաներ փոխվեն, նենց որ ինչքան էլ հետո չարչարվես փոխես, այլ արդեն դժվար կլինի, որտեվ կարծրացած։ Չէ, ոչ թե կարծրացած, արդեն այն աշճանի արժեզրկում, որ հետո արհեստական ինչքան էլ ուզանաս արժևորես, չես կարողանա։ Բայց հիմնականում խնդիրները լուծվում են, այո։ Նույնիսկ ծնողների դերը ամդեղի լինում, որ ծնողներն են խառնվում ընտանիքին ու ոնց լուծես այդ խնդիրը, ենթադրենք իրենք երկուսով իրա շատ լավ հասկանում են, բայց այնտեղ կա մի ծնող, ով անընդհատ այդ իրանց հարաբերությունների մեջ է մտնում։ Եթե երկուսն էլ հասկանան, այս դեպքում հիմա դա էլ չի խանգարի։ Բայց նույն կերպ ենթադրենք տղան դուրս է գալիս երկու քարի արանքում։ Նո, հիմնականում տղան, որտեղ աղջիկների ծնողները այդքան շատ մեր պրակտիկայում չեն խառնվում այդ ընտանեկան հարաբերություններին, չնայած լինում են դեպքեր։ Ու այս դեպքում տղան հայտնվում է երկու քարի արանքում։ Մի կողմից մայրն է իր մի իդեալը, մյուս կողմից կինն է իր մի իդեալը։ Ու որ մեկի կողմը բռնի, ոչ նա կոպիտ ասած նրան պաշտպանի նրան քցի, ոչ նա նրան պաշտպանի նրան քցի։ Ու էսի արդեն իրան է բերում ինչ որ դեպրեսիվության, ինչ որ նևրոտիկ վիճակների, ու այդ պարագայում արդեն ինքը չի կարողանում տալ ոչ կնոջը նորմալ, ոչ երեխեքին նորմալ, ոչ նորմալ աշխատի, ոչ նորմալ ընտեղ լինի, բայց կոպիտ ասած իրենք երկուսով գան, իրենց երկուսովով դու չես կարող իրենց մամային փոխես։ Այս պարագայում արդեն հարցը առաջանում, որ տղան սովորի իր անձնական սահմանները պահել ու ինչքան էլ մայրն է, ինչքան էլ սիրում է եւ այլն, կամ մայրը փորձի դիմել մասնագետի աշխատի, կամ
ինքը սովորի իր այդ սահմանները դնել, որ մայր ջան, ես քեզ շատ սիրում, հարգում եմ, դու իմ գլխին տեղ ունես, ես քո համար կյանքս էլ կտամ, բայց այս գիծը անցնել չի կարելի։ Նոթավորապես, ինձ ինչ է հիմնականում մամաների կողմից կգա էլի մանիպուլյացիոն, ինչ որ արտահայտություններ, դու ինձ չես սիրում, ես քեզ մեծացրել պահել եմ եւ այլն եւ այլն։ Ահա, այ դուք նշեցիք, որ հիմնականում տղայի կողմից է ծնողի, այսպես ասած, շատ միջամտությունը լինում, քան աղջիկների ծնողների կողմից։ Սա հետևաբար նշանակում է, որ մայրիկների կողմից կա յուրահատուկ վերաբերմունք տղաների հանդեպ, տղայապաշտություն, գերխնամք մեր ազգին հատուկ է եւ դա գաղտնիք չէ, կարծում եմ։ Իհարկե, իմ հյուրերից մեկը հոգեբան նշում է, որ դա եղել է ցեղասպանությունից հետո, ավելի շատ, որ սկսել են տղա երեխաներին փայփայել։ Դա որքանով է ճշմարտություն համարում, որ կա մեզ մոտ տղայապաշտություն եւ որքանով է դա խանգարում տղաներին կայացման հարցում, առողջ ընտանիք ունենալու հարցում եւ միևնույնն է վստահ եմ, որ հայ մայրերից շատերը սա չեն ընդունելու, որ կա տղայապաշտություն եւ գերխնամք, բայց սա ամենայն սիրով եմ ասում այս ամենը եւ ուզում եմ, որ մենք ճշմարտության աչքերին նայենք, որպեսզի խնդիրը հարթվի։ Շատ հաճախ խնդիր են հայտնաբերում, պատճառը նաեւ լինում, որ տղայի հանդեպ եղել է գերխնամք, դրա համար հասուն տարիքում իրեն այսպես է դրսևորում վարկը։ Փորձեմ, որտեվ հարցը իրականում շատ նեղացված է գնում, իսկ ինքը իրականում շատ լայն է։ Նույն ցեղասպանության առումով, եթե ասեմ, ցեղասպանության ժամանակ մենակ տղաները չեն սպանվել։ Շատ հղիկաներ են սպանվել, շատ երեխաներ են սպանվել, այսինքն միայն այդ դնել է դիմքում, այդքան էլ չեմ համաձայնվի։ Ինչ վերաբերում է գերխնամքին, բնականաբար այդ կա, լինում է եւ որ մայր տղա, ասենց ասած, այնպես տերմին ունենք սեպարացիան, այսինքն իրենց հոգեբանական կոպիտ, ասած ասում են պորտալարը դեր կտրված չի լինում, հա։ Այդ հա գերխնամքն է, նույն էլի գալիս է մամայի ինքնագնահատականից, մամայի աշխարհընկալումից, նույն այդ որ գերխնամքի հետևանքով տղան չի թողում, որ տղան ինչ-որ որոշումներ կայացնի, անընդհատ իրանով, իրանով, կոպիտ ասած, ենթագիտակցությունն ավարտում է, որ այդ իրանն է, հետո կարա սկսի խանդել ինչ-որ կնոջ հանդեպ, երբ որ տղայի կյանքում ինչ-որ կին հայտնվի կամ ընկերուհի հայտնվի, անընդհատ սկսի փորփրել, ասենց ասած, խառնել, հա, այն կայծ տալ, որ անընդհատ այդ հարաբերությունները փչանան, բայց նույն բանը աղջիկների մոտ էլ կարա լինի, որովհետև նույն թեկուզ մաման էլ օրինակ, հա, շատ-շատ են օրինակները, բայց այս է կավ առաջինը մտքես, որ նույն մաման աղջիկա օրինակով ինքը արել է անհաջող ընտրություն, ու ենթագիտակցորեն ինքը չի ուզում, որ իր աղջիկը անի հաջող ընտրություն, որ իր սխալը, ասենց ասած, արդարացված լինի, որտեվ ինքը չի կարա տենա, որ իր աղջիկը ճիշտ է, ինքը գիտակցաբար իր աղջիկն է, սիրում է, ուզում է, ամենալավը, բայց ինքն էլ չի հասկանում ոնց, բայց ենթագիտակցորեն անընդհատ ոնց որ փչացնում է, անընդհատ հարամանում, անընդհատ իր կարծիքն է մեջ գցում, անընդհատ ինչ որ բաներ է, բացասական բաներ է բռնում, գերարժևորում, մենակ դրա վրա նստում, անընդհատ լարվածություն, լարվածություն, այս էլի նույն այդ գերխնամքից է, իսկ գերխնամքն էլ էլի իրանց ինքնագնահատականից է, իրանց անցյալի փորձից է եւ այլնից է։ Եթե խանդին անդրադառնանք, ի՞նչ է խանդը։ Խանդը, ասենց ասեմ, երբեք առողջ չի կարա լինի, եթե մենք հասկանում ենք հստակ, որ դա խանդն է։ Որովհետեւ խանդ ասվածը որպես հույզ ինքը երբ է առաջանում, կարանք դիտարկենք 3 տարբերակ, որ խանդում են։ Տարբերակ համար առաջինը, երբ որ տղան խանդում է աղջկան, ինչ որ կոնկրետ տղայի հանդեպ, ոչ թե ինչ որ ուրիշների ցանկացած մեկի, այլ կոնկրետ ինչ որ մեկի հանդեպ, նույնն էլ աղջիկը խանդում է տղային ինչ որ կոնկրետ աղջկա հանդեպ, այսինքն երբ որ խանդը կոնկրետ ինչ որ մեկի հանդեպ է, այս պարագայում էլի խնդիրը եսն է, որովհետև ու հարցը կողակիցը չի, հարցը այն երրորդն է, որը որ ենթագիտակցորեն կամ թեկուզ նաև գիտակցորեն համարվում է այս նույն աղջիկը, եթե խանդում էր տղային, համարում է, որ այն աղջիկը իր ավելի լավ, ասենց ասած, տարբերակն է, այսինքն ինքը այնտեղ տեսնում է այն, ինչ որ ինքը կուզեր լիներ, դրա համար կոպիտ ասած տրամաբանորեն պարզա, որ այս մարդը կգնա ավելի լավ տարբերակի մոտ, դրա համար խանդում է կոնկրետ մենակ այդ մեկի հանդեպ։ Կա երկրորդ տարբերակը, որ խանդում է ցանկացած ինչ որ մեկի հանդեպ, այս էլի եսի խնդիրն է, որ ես այդքան լավը չեմ, ես արժանի չեմ իրան, դրա համար ինքը կարա գնա ցանկացած ուրիշի մոտ։ Կա երրորդ տարբերակը, ես արդեն ավելի շատ են սեփականատիրոջ վարք ասվածն է, որը էլի խանդի հետ է ասոցացվում, բայց դա ինչ ասեմ, խանդը չի կամ խանդի տեսակներից մեկն է, ամեն դեպքում էլի առողջ չի,
vor երբ որ պաշտպանում է։ Նույն այդ ստանդարտ երեխայի օրինակն եմ միշտ բերում, ասում եմ, երբ որ երեխան ինչ-որ խաղալիք չունի, տեսնում ես ինչ խաղալիք, ինքը խաղալիքը ուզում է, ամեն ինչ պատրաստ է անի, որ հասնի այդ խաղալիքին, չգիտեմ, տները մաքրի, դասերն անի, ես անի, խնդրում է, ամեն ինչի պատրաստ է, որ այդ խաղալիքը ունենա։ Երբ որ խաղալիքն ունենում է, ինքը այդ խաղալիքին սիրում, ամոթ 2-3 օր մոտավորապես թիվ եմ ասում, դրանից հետո այդ խաղալիքը հայտնվում է մնացած խաղալիքների նույն գույտում։ Բայց երբ որ հարևանի երեխան ուզում է այդ խաղալիքով խաղալ, ինքը չի տալիս։ Երբ որ իրա քույրը կամ եղբայրը ուզում է այդ խաղալիքով խաղալ, ինքը չի տալիս։ Երբ որ ասում են լավ դե տանենք թափենք, չէ, դա ինձ պետք է։ Ինքը սկսում է դրան պաշտպանել։ Նույն կերպ ստեղ տղան ենթադրենք ամեն ինչ անում է, որ հասնի այդ աղջկան, ուշադրություն, հոգատարություն, նվերներ, ամեն ինչ, կոմպլիմենտներ եւ այլն, ամեն ինչ անում է, որ հասնի այդ աղջկան։ Երբ որ հասնում է այդ աղջկան, դառնում է վсё, ինքը իմնա։ Երբ որ իմնա, արդեն սկսում է պաշտպանելը։ Նույն կերպ աղջկան սահմանները դնել, ես ինչ տեղը չգնաս, ես ինչ բանը չհակնես, ես ինչ բանը չանես, ես ինչ մարդու հետ չշփվես, ինքը լավը չի, չնայած հենց այդ մարդն էր իրան ծանոթացրել։ Կամ ես ինչ տեղը չգնաս, չնայած հենց այդ տեղում էին ծանոթացել։ Ես ինչը չհակնես, չնայած ինքը հենց այդ հագուստով էր իրան հավանել, այդ կերպարի մեջ էր հավանել։ Սրանով սկսում ես սահմանափակել, որ պաշտպանի, որ հանկարծ ուրիշին, ասենց ասած, այդ խաղալիքը չգնա։ Սրանից ոչ մեկն էլ առողջ չի։ Որ նայում ենք առողջ հարաբերություններ կամ երբ որ զույգերը գալիս են, որ նախ ամուսնական զույգեր պլանավորում են ամուսնական կյանք անցնել, այստեղ կարևոր է, որ իրենք հասկանան, որ իրենք առանձին մարդիկ են, ովքեր ունեն իրենց կարիքները, իրենց պատկերացումները, իրենք պլաստիրին չեն, որ մեկը մյուսին փոխվի, համապատասխանի։ Չէ, իրենք ընդունում են իրար որպես առանձին մարդ, իրենց կարիքներով, պատրաստ լինելով իրար կարիքներ փոխադարձ բավարարելով, այդ նույն կյանքի ճանապարհը միասին անցնել։ Այս ժամանակ իրանք առողջ կգնան այդ, ոչ թե չէ դու փոխվի, համապատասխանի իմին, ես ինչը չի կարելի, ես ինչ ենց, որովհետև ինչքան էլ այդ ներքին ցանկությունները ասենց ասած խեղտես, խեղտես, վերջում ասելու է բժիշկ ջան, նևրոզ ունեմ կամ դեպրեսիա ունեմ։ Մի փոքր անդրադառնանք նաև դավաճանությանը եւ խոսենք մեր հասարակության մեջ այն կարծրատիպերի մասին, օրինակ, որ տղամարդկանց դավաճանությունը ներվում է շատ հաճախ եւ ավելի կարելի ասել նորմալ է ընդունվում, ընկալվում, կնոջինը ոչ, բացարձակ։ Երկու դեպքում էլ դավաճանությունը դատապարտելի բան է, սխալ է, հանցանք է, ես կասեմ։ Ձեր սահմանումները տվեք ձեր։ Նո, դավաճանություն ասվածը մենք կարենք էլի տեսակավորենք, հա, ասենք էմոցիոնալ դավաճանություն, ասենք ֆիզիկական դավաճանություն, որովհետև նույն կերպ մարդ կարա ֆիզիկապես դավաճանի զուտ ինչ որ կարիքներից ելնելով, ինչ որ պահի ազդեցության տակ եւ այլն, չեմ արդարացնում, չեմ ասում այդ ճիշտ է, չեմ ասում հա կարելի է, չեմ ասում այդ լավ է, չէ, բայց ուրիշ բան է զուտ ինչ որ պահի ազդեցության տակ էմոցիոնալ վիճակում ինչ որ կարիքներից ելնելով ունենալ ֆիզիկական կոնտակտ, ուրիշ բան է տարիներով լինել էմոցիոնալ կապի մեջ, չգիտեմ, կարևորել, հոգատարություն տալ այդ մարդուն, ընտանիքի ժամանակը կտրել, ընդեղ տրամադրել եւ այլն եւ այլն։ Սրանք տարբեր են, երկուսն էլ դավաճանություն է, բայց տարբեր են իրենք։ Ինչ վերաբերվում է խանդին դավաճանությունից հետո, այդ որտեվ անցած թեմայում ոնց որ դրան չասցինք, որ լինում է մի դեպք, որ մի անգամ դավաճանության դեպքը լինում է, դրանից հետո իրենք շարունակում են իրար հետ ապրել, բայց անընդհատ մտածում է բավոր էլի։ Այստեղ հարցը առաջանում, ինչի դրանից հետո ինքը մնաց այդ տղամարդու կամ այդ կնոջ հետ։ Այստեղ ոչ թե խնդիրն է, որ բավոր ինքը դավաճանի, այստեղ խնդիրն է, թե այդ դավաճանից հետո ինչի դու մնացիր իրա հետ։ Այստեղ նաև խնդիր կա ֆիզիկական դավաճանության եւ հոգեվոր։ Եթե ֆիզիկական է դավաճանությունը, կարծում եմ կարելի է ինչ որ կերպ հաղթահարել։ Կարելի է։ Ինչ որ ձև։ Կարելի է դնել, աշխատել, բայց եթե այդ նույն դավաճանողն էլ, ասենց ասած, ինքն էլ անգեղծ ուզում է, որ հասկանում է, որ տենց բան է եղել, որովհետեւ այդ ընդդեղ ինչ որ խնդիր եղել է, որ այդ ընդդեղ առաջացել է, այսինքն իրենք գալիս են այդ երկուսով այդ խնդրի վրա։ Անգեղծ աշխատում է, ոչ թե գալիս է ուղակի գալիչկայի համար, որ ասի տես ես եկա, դավա ինձների ու էլի շառունակի ասենց ասած իր գործը, այլ անկեղծ խնդիրը հասկանում են, դնում են, աշխատում են դրա վրա եւ այլն։ Իսկ ինչ վերաբերվում է բաժանություններին, ապա հիմա ուղակի ակնհայտորեն ուրախալի է, որ մեր աղջիկներ ինքնագնահատականը բարձրանում է, բայց ցավալի է, որ տղաները ինքնագնահատականն անկնում։ Ու տղաների ինքնագնահատականը, ու ընդհանացված եմ ասում, բնականաբար բոլորին չի վերաբերվում, բայց գլոբալ եթե նայում ենք,
տենց տենդենց կա, որ աղջիկներին է բարձրանումը, տղաներին ընկնում։ Աղջիկները դառել են ավելի ինքնուրույն, ավելի ձգտող, ավելի աշխատող, այն որ ես պետք է նստեմ տանը երեխա պահեմ մնացած ամուսինը կանի, փորձը բերել են նրան, որ հասկացել են, որ սենց ասած տենց չի կարելի, ու սկսել են իրենք էլ իրենց եսի վրա աշխատել, իրենց եսը կարևորել, իրենց ինքնագնահատականը բարձրացել, ու այս պարագայում արդեն իրենք էլ կոպիտ ասած են շատ հաճախ ինչի են շարունակում դավաճանությունից հետո մնալ չբաժանվել կամ այդ նույն ֆիզիկական բռնությունից հետո մնալ չբաժանվել կամ որովհետև դե ես մենակով չեմ կարա այդ ամեն ինչի ծախսերը հոգամ ես անեմ են անեմ կամ ես մենակով չեմ կարողանա այդ դժվարությունները հաղթարեմ իսկ հիմա երբ որ ինքնագնահատականը բարձրանում է գիտի որ կարա կանի կստացվի ոչինչ թող դժվար լինի բայց ես այդ կանեմ ավել լավ է տենց քան թե ես մնամ այդ ամեն ինչի մեջ Ու նաև փոխվել է վերաբերմունքը նրա հանդեպ, որ այն ժամանակ ասում էին երեխային դա վնաս է, երբ որ բաժանվում են ու չէին հասկանում, որ երեխային իրականում ավելի վնաս է, երբ որ ինքը մնում է այնտեղ տրավմատիկ ընտանիքներում։ Ու նույն աղջիկ երեխան այդ մեն մոդելով հետո վաղը ինքն է ենթարկվելու այդ ամեն ինչին ու նայելու է, որ այդ նորմալ է, վախենալու է բաժանվի։ Իսկ սենց ինքը արդեն ունենում է այդ, ինչ ասեմ, ինքնավստահությունը, իմանում է, որ կարելի է ու պարտադիր չի մնալ նման հարաբերություններում, որովհետև իր կյանքն է գնում, իսկ մենք տենց հոգեբանության ուղություններից գեշտալտ հոգեթերապիա ունենք, ու ճակերտավոր ասած իրան տենց ունեն գեշտալտի աղոտք, որ ասում է ես ես եմ, դու ես։ Ես չեմ ծնվել, որ բավարարեմ քո կարիքները, քո պատկերացումները կամ համապատասխանեմ քո պատկերացումներին, դու չես ծնվել, որ համապատասխանես իմ պատկերացումներին կամ բավարարես իմ պատկերացումները։ Այնտեղ շարունակությունն էլ կա, բայց շարունակությունը կարևոր չի։ Կարևորը այստեղ է, որ մարդիկ, երբ որ հասկանում են իրանց սահմանները ու գնահատում են իրենք իրանց, այս պարագայում հա իրենք կլինեն առողջ ու հակառակ դեպքում, երբ որ ինքը շարունակում է, ինքը իր ինքնագնահատականը, ինքնավերաբերմունքը, ինքը իրան չի գնահատում, իսկ եթե ինքը իրան չգնահատի, ոչ դիմացինն է իրան գնահատելու, ու նույն կերպ էլ իր երեխան է սովորելու, որ ինքը իրան չպետք է գնահատի։ Այսինքն այն որ իբր երեխայի խաթր ընտանիքը պահում ենք, իրականում այդ երեխային ավելի ավանասում։ Պարզ է։ Կոգնիտիվ թերապիան, վարքային թերապիան, այսպիսի կանոն ունի, արժե զրկվում է այն ամենը, ինչ քեզ խանգարում է կյանքում երջանիկ լինելուն, այսպես ասենք, ինչը քեզ ցավացնում է։ Եթե այցելուն գալիս է եւ իրեն ցավացնող, անհանգստացնող բազմաթիվ բաներ փորձում է արժեզրկել, արժեզրկում ենք, ասենք։ Այդ այցելուն ամեն ինչ արժեզրկելով կենթանուց ինչով է տարբերվում, օրինակ ես եկա, կենթանուց ինչով կտարբերվեմ, բացի շնից, որը ավելի հավատարիմ արարած կմնա այս դեպքում, եթե ես ամեն ինչ արժեզրկեմ։ Իրականում շատ եք ղեր ընդհանրացնում ամեն ինչ արժեզրկելով, որտեղ ամեն ինչ չենք արժեզրկում, բայց հա կարող ենք ամեն ինչ արժեզրկել, բայց ամեն ինչ չենք արժեզրկում, որովհետև այո, ցանկացած բացասական էմոցիա էլ առողջ է, ու մենք մարդ ենք ու նորմալ է, որ մենք այդ բացասական էմոցիաներն ունենանք, բայց ասենց ասած չափի մեջ, այնքան որ մեզ այդ չվնասի։ Չափը ոնց ենք որոշում, մոտավորապես եթե կարողանանք պատկերացնել էմոցիայի ուժգնությունը 0-ից 100 սանդղակով, որտեղ 0-ն այնա որ բացարձակ չկա, իսկ 100-ը այնա որ դրանից ուժեղել չի կարա լինի կամ երբևիցե որ ինքը ունեցել է կամ կարա իրան պատկերացնի։ Եթե բացասական էմոցիան ինչև 30, երբեմն 40, լավ մաքսիմում 50, օրինակ հարազատի կորստի բանի ժամանակ, այս պարագայում առողջ է, դրա հետ կարելի է ոչ մի բան չանել, պրոստը թույլ տալ քեզ այդ ամեն ինչը զգալ։ Իսկ մնացած դեպքերում հա արժեզրկում ենք այն ինչ որ խանգարում է, այսինքն ոչ թե արժեզրկում ենք այն ինչ որ խանգարում է, եթե իրադարձությունն է առաջացնում բացասական էմոցիային, իսկ մենք իրադարձության վրա չենք կարող ազդենք, մնում է փոխենք վերաբերմունքը իրադարձության հանդեպ, իսկ մենք վերաբերմունքը փոխում ենք։ Հա նորմալ է, որ սկզբում ոնց որ երեխային, երբ որ մուրճը տալիս ես, ինքը ինչ գտնում է դրան խփում է, այսինքն երբ որ այցելուն է սովորում, հնարավոր է ինքը ինչ ձեռի տակ ընկնի, դրան կսաղ արժեզրկի, բայց հետո ինքը սովորում է, որ ստեղ արժեզրկել պետք է, ստեղ արժեզրկել պետք չի, էսի թողենք, թող մնա, էսի ինձ պետք է, նույն կերպ ինքը ավելի կարող է կենտրոնանալ ու դրական ավելի շատ ֆիքսի դրականի վրա ավելի շատ կենտրոնանալ ու դրականն ավելի շատ ունենա, այդ չի նշանակում լրիվ ռոբոտացված առանց էմոցիաների, որովհետև փաստացի այդ էմոցիաները մենք զգում ենք ու այդ ոչ մեկ sense ասած չի չեղարկում։ Շնորհակալ եմ շատ, Ռաֆայել, հետաքրքիր զրույցի համար, մաղթում եմ, որ ձեր աշխատանքի արդյունքում նաև վստահեմ, որ ունենանք երջանիկ եւ առողջ
ոչ միայն հասարակություն, այլ նաև ազգ եւ ձեր աշխատանքների արդյունքում վերամիավորվողներն ավելի շատ լինեն, քան բաժանվողները։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Իրականում այս թեման շատ մենք մակերեսային քննարկեցինք։ Դեմ չեմ կարող ինչ-որ մեկի մոտ ինչ-որ մի հարց մնա, կարևոր է հիշենք, որ այդ շատ մակերեսային է ու այս այն թեմանը, որ շատ խորը կարելի է խոսել այս ամենի մասին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօրվա համար այսքանը, նշեմ, որ մեր հյուրի հետ կապ հաստատելու համար կարող եք զանգահարել ստորև նշված հեռախոսահամարին։ Առողջ եւ երջանիկ եղեք։ Կրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։